2026-ը հայ արտ-կենտրոնը սկսում է կարևոր մի շարք նախագծերով, որոնցից առաջնայիններից մեկը կենտրոնի շենքի հեղինակների Ջիմ Թորոսյանի եւ Գևորգ Արամյանի ճարտարապետական նախագծի նախնական տեսքը վերականգնելն է, ինչը նշանակում է, որ պետք է քանդվեն բոլոր այն ապօրինի կցակառույցները, պատերը, որոնք հետագայում աղճատել են ճարտարապետական կոթողի հեղինակային տարբերակը։ Հայ արտում արդեն սկսվել են ապօրինի պատերի քանդման աշխատանքները։ Այս աշխատանքները հնարավոր են դարձել Երևանի քաղաքապետարանի եւ կենտրոն վարչական շրջանի աջակցությամբ եւ մենք ուրախ ենք, որ գրեթե 30 տարի անց կարողանում ենք վերականգնել շենքի ճարտարապետական դիմագիծը, որը շատերի համար նաեւ նոր կլինի, քանի որ այն սերունդը, որը մեծացել է այս վերջի 30 տարիների ընթացքում, այսպես էլ ճանաչել է կառույցը իր բոլոր ապօրինի շինություններով եւ մենք հիմա կարծեք թե ազատագրում ենք գլանները բոլոր այդ ապօրինի պատերից եւ դրանով իսկ վերադարձնում ենք հանրությանը հանրային տարածքը։ Ի սկզբանե, ըստ Ջիմ Թորոսյանի մտահղացման, Մաշտոց Սարյան խաչմերուկն անգամ անկախ արվեստի կենտրոնի ստեղծագործական բովանդակությունից պետք է վերածվեր մայրաքաղաքի կարևոր մշակութային միջավայրի, որն ինքնօրինակ դիմագիծ էր տալու քաղաքի այդ հատվածին, սակայն հետագայում գլանների ներսի տարածքում կառուցվել են պատեր, որոնք որևէ առնչություն չունեն արվեստի եւ սկզբնական նախագծի հետ։ Հիմա արդեն կենտրոնի տրամադրության տակ են Ջիմ Թորոսյանի եւ Գևորգ Արամյանի հիմնական հեղինակային հատակագծերը, ըստ որոնց կառաջնորդվեն հետագա աշխատանքների ընթացքում։ Իրականում այս պատերը, որ տեսնում եք, սրանք ի սկզբանե չեն եղել, նույնիսկ կարող եք նկատել այնտեղ նոր կառուցված այդ քարերի շարքը։ Սա պետք է քանդվի եւ համաձայն նախագծի, երբ մարդիկ կանգնում են գլխավոր այդ հանդիսավոր աստիճանների մոտ, իրենք պետք է տեսնեն նաեւ թանգարանի ելքը, որը գտնվում է այս ապօրինի պատերի հետևում։ Այդ աշխատանքները ավարտելուց հետո պետք է հետամուտ լինենք վերականգնմանը գլանների տակի սրճարանի։ Իսկ դա բավականաչափ երկարատև process է, որովհետև պետք է ֆինանսական ներդրումներ հայթայթել, վերականգնել այդ սրճարանը, որը ջրի վրա է եղել, շատերը հիշում են մինչ այսօր։ Ապօրինի պատերի քանդման աշխատանքները նախատեսում են ավարտել հունվարի վերջին եւ Հայ արտում լիահույս են, որ Թորոսյանական նախագծի ամբողջական վերականգնման դեպքում կհաջողվի ունենալ արվեստի այն խաչմերուկը, որի մասին երազում էր նախագծի հեղինակային թիմը։ Նունե Ալեքսանյան, Արտակ Գևորգյան, լուրեր։